Մայրս, իմ լռության մեջ փայլող ժպիտ, իմ ցավից շուտ արտասվող սիրտ։ Երբ մոլորվում եմ իմ տան ճանապարհին, երբ մտնում է իմ վառվող լույսը իմ ուղում, մայրս ճրագ դարձած աչքերով ճամփիս է նայում։ Դու ինձ սովորեցրեցիր Աստծուն նայել ոչ միայն երկնքում, այլ մարդկանց մեջ։ Սովորեցրեցիր ներել, չկորցնելով արժանապատվությունը և սիրել առանց հաշիվ տալու։ Քո ձեռքերում անգամ վախը հանգստանում է, քո աչքերում ես միշտ մաքուր եմ մնում։ Աշխարհը կարող է հազար անգամ մերժել, բայց մայրս միշտ է ընդունում։ Դու աղոթք ես մեզ համար, որ Աստված անմիջապես լսում է։ Քո շշուկը ավելի ուժեղ է, քան հազար բարձրաձայն խոստում։ Եթե մի օր հոգնեմ հավատալուց, մորս աչքերին նայելով նորից կհավատամ։ Քանի դեռ մայրս կա այս աշխարհում, ես գիտեմ, բաժին աղոթքս էլ կա։ Եվ եթե հարցնեն ինչ է անպայման սերը, ես չեմ բացատրի երկար, կասեմ պարզապես՝ մայրս։